Քրիստոսի թափուր սուրբ քերեսմանեն արձագանքած հրեշտակապարփար սուրբ ավետիսի կենսանորոգ սորության անգամ ևս սուրբարության լույսի ձակման ավետիսով գը կիրգխնտան նույնք կադարյալ ավադով լծյալ սիրով և զիրար ողջունենք սրդերանդ կոչելով Христос харяви мерлоц. Христос харяви мерлоц. Христос харяви мерлоц. Сирелава дарсял нет. Дарсонаци медаракялы храмеяцине рун краснамагим меч кынтнзе Христос Иисус парутян карворутюн. Սայն ներկայացնելով որպես միջոցը արդարացման, հոր աստուծով գանտներ ազադեիր մեղավոր անարակ որդիները մահպան խավարի ջիրաններեն։ Եվ այդ կամքը իրակործվեցավ քողքոթայի վրա մատուցված խաչի սուրբ պատարակով, անգտների սուրբ պատարակ, մեծ խորհուրդ ու կրկակործության, ուր իրար քանդիպեցան ամմեղը և մեղավորը, ամմեղ Հիսուսին սուրբ արյունը երբի մահապույրողին վրա դեղաց, վերցնելով մեղքին պատճարավ եգած ասպածային անեցքը, դուրը պանլով նոր կյանքին, Քրիստոս մահվան մատնվեցավ, այն լույսով, թե ժողովուրդն ու պիտի փրկվեր հռոմեական դաշնության բանակներեն, Հարիսեցիներ, քահանայապետներ, թբիլներ, իսկության մեջ այն կիդարձապար կխոստովանեին Քրիստոսի պրճական հարգամանքը, առանց թափանցելու սուրբ ավետարանով կարոզված կրկակործության մեծ խորհրդին, ներքին, իմաստին կամ հաշտվելու ամրեց. Մարդիկ, որոնք միայն աշխարհիկ նկատումներով և գան սպասումներով կմոտենային Քրիստոսի, բնականաբար նույն չափով պիտի հեռանային իրենց ընդսերված բրկութենեն։ Աստուծո անարատ քաղմգին ամմեղին, մեղավորին հետ հանդիպման բահում ասված մարդուն մեղկերուն բարդամուրակները պատրեց, չնչելով անհոր հանցանքներուն ծերակիրը, նույն ամմեղին սուրբ հարության պալ մարդուն շնորեց նոր գյանքի անհրատ էչեր, որպեսի արձանակրվին աստուզո պարքին համար կադարել իկ պարի և աստվածա հաջով կործել։ Դիեզերքի ստեղզարգործության մեջ աստուզո խոսկը հայտնվեցավ իր առարչագործ սորության, հաղթելով ոչնչության, ասված թողոզլա ասավ և եղավ։ Եվ ասված տեսավ, որ ստեղզվածը պարի էր, սկիսպեն պարի ստեղզված մարդը մեղքով կատարված իր քնության պատճառով, երբը դուայդեր մահվան անեցքինդակ, ահա Քրիստոսի սուրբ պարության սկանչելի հրաշքով ասված այս անգամ հայտնեցավ մեղավոր մարդը նոր կյանքի մտերը ուչելու իր անախտելի զորության։ Պարկ ամենագանին, որ Հարության ավակով առաջնորդվեցան խավարեն թեմի լույս, մահեն կյանք, ապագանութեն է անապագանություն, դիկիդութեն է ասված գիդություն։ Նաև պետք է հիշենք, թե Սուրբ Հարության հրաշակորդ սորության նկատմամբ մեր ունեցած հավատքը թերի կմնա, եթե չի հիշենք, որ Աստուծուն միածին որդին առանցին չէր խաչի վրա,
мишт имиди петкиуменан, теанор церкерун, уводкерун камбас иракан чур певер, ду певерер наэм мегаур маркутюну, аран цеви, аски сери геп дарикив, дарики хыдукя. Сирели авадасям не, сур парукян дону, лавакуин аритне антратарналу, сур аведарани джишмар дутянц, кен савет баткамнерун, евастаделу анонс вра. Сур аведаран айн сур, батбастамне, воров трагани дупога гербуви амменич, вор жихтагане мергян кеннес. Мэнк, ганчеван зэн карукян бортинерил балу. Мналов, айн гочумин авадарим. Шаруна генг паэлэл, сур паруктян лусси, аспадза баркев париктнер, ев калэл артаруктян джахабаэн. Паруктян сур паведисы, анкамми евэсын галэн, хокевор рахуктян, у Христоси тапгур сур кересманин арче почэн гэсэло. Махы гул кына цахуктян, Уре, ма, куахтут юнут, уре. Тышо, пух хайтогут, хайтоцут. Ковот юнастуцо, бордуган мези, хахтут юнун мед, дер Иисус Христос имичоцо. Сирила вадасям дэн, сур паруктян рашапар дагаварин артив, кукан кохчин эн мержо урти, ми антама хаватко, хуйсо, у сироп, у пайжмель сур паруктян хрчеванку и сироп, Христос, Харьян и Мерелось.